ցավալի լուր մահացել է Վանո Սիրադեղյանը։ Մեր ստեղծագործական կազմը ցավակցում է նրա ընտանիքին։ Կրեմլի շտաբ որոշումը գրո հայ ինքնության հնասյուների դեմ։ Հայաստանում ռուս ուղղափառ եկեղեցու ներկայացուցչություն բացելու ռուս ուղղափառ եկեղեցու սինոդի շտաբ որոշումը լայն արձագանք է գտել ռուսական մամուլում։ Որոշումը կայացվեց Մոսկվայում Կարագին Բ կաթողիկոսի ու Մոսկվայի պատրիարք Կիրիլ Միտրոպոլիտի հանդիպումից առաջ, ինչպես նշվեց տեղեկատվական հոսքերում Կարագին Բ-ի առաջարկից հետո։ Նովայա գազետան գրում է, որ Մոսկվայում Կիրիլի, Կարագին Բ-ի և Բաքվի մուսուլմանների ղեկավարների հանդիպումից 2 օր անց շտաբ պատցած ռեժիմով տեղի ունեցել սինոդի նիստ, որտեղ որոշվել է հիմնել Երևանյան հայկական թեմը։ Թերթը գրում է, որ ռուսական եկեղեցին միշտ հարգել է դեռ 4 դարում հիմնված հայ եկեղեցու ինքնիշխանությունը և երբեք չի ներխուժել նրա տարածք, իսկ Հայաստան գոյություն ունեցող ռուսական եկեղեցիները ենթարկվում են ՌԴ տարածքում գործող թեմերին։ Թերթի գնահատմամբ Երևանում թեմի ստեղծումը նշանակում է, որ չի ճանաչում հայկական իերարխիան Կարագին Բ-ի գլխավորությամբ, թեև հայ եկեղեցու անկախությունը 1000 տարով հին է ռուս ուղղափառ եկեղեցուց։ Թերթը գրում է, որ սա քաղաքական որոշում է, քանի որ Հայաստանում չկան առանձին թեմի համար բավարար թվով ռուսական եկեղեցիներ ու այցելուներ, և այդ քաղաքական որոշումը կապված է Ղարաբաղյան պատերազմում Ռուսաստանի դիրքորոշման հետ։ Թերթը գրում է, որ ռուս ուղղափառ եկեղեցու Երևանյան թեմի առաջնորդ է նշանակվել Մոսկվայի պատրիարքարանի արտաքին կապերի բաժնի փոխնախագահ արքիեպիսկոպոս Լեոնիդը, ով ռուսական եկեղեցու էքսպանսիայի փորձ ունի, և պատրիարք Կիրիլը նրան որոշել է նշանակել այլոց կանոնիկ տարածք ների զավթման պատասխանատու։ Արցախում հայկական հազարամյա եկեղեցիների յուրացումն իրականացվում է Ստալինի ստեղծած Մոսկվայի պատրիարքարանը, որը Կրեմլի քաղաքականության գործիքն է։ Ռուս ուղղափառ եկեղեցու Բաքվի թեմի ներկայացուցիչը հայտարարել է, որ Արցախում հայկական եկեղեցիներ չկան, իսկ յուրացումն էլ բացատրվել է սպասաշրջիկների ու ռուս զինվորականների հոգևոր կարիքները բավարարելու անհրաժեշտությամբ, քանի որ այդ տարածքներում չկան ռուսական ուղղափառ եկեղեցիներ։ Ռուս ուղղափառ եկեղեցու Բաքվի թեմին կարող է հանձնվել հայկական վերափոխված ալբանական ուղղափառ եկեղեցիները, գրել էին Բաքվի ԶԼՄ-ները։ Ռեգնումի հոդվածում փաստացի ակնարկում է, որ Երևանում ռուս ուղղափառ եկեղեցու թեմի բացումը կարող է կապված լինել այդ եկեղեցիները Բաքվի թեմին չանցնելու դիմաց։ Ռեգնումը գրում է, թե խոսք չկա հայկական եկեղեցիների յուրացման և հայ-առաքելական հոտի ռուսական եկեղեցի գայթակղելու մասին։ Եթե դա գրում է Ռեգնումը, ուրեմն հենց դա էլ ծրագրվում է։ Կրեմլի քաղաքականությունը Հայաստանի հանդեպ ենթադրում է ոչ միայն Հայաստանի մասնատումը, այլև հայ ինքնության ոչնչացումը։ Եվ բնական է, որ այդ գործընթացը պետք է կառավարվի հենց Երևանից, այդպես ավելի արդյունավետ է, բողոքները լել չեն լինի։ Հայ եկեղեցիների յուրացման Ալաշուքրի քաղաքացիներին վերաբերող պատկերացրել է այս քաղաքականության ծավալ նախորությունը։ Այս մասին парфяне и Римская империя между собой. Как сейчас помню, Армения была на стороне Рима. Это уже 1700 где-то лет назад. Ну, это обычная тема. Переходы, транспортные коммуникации, торговые пути, кто будет контролировать. Насчет изменения границ я бы не сказал, чтобы оно произошло. В свое время Российская империя, взяв под контроль эту территорию, отгнала оттуда и турок, и иранцев. Но союзные республики с восторгом решили стать независимыми. Более того, Эрдоган тоже говорит о том, что он хотел бы взять Армению под контроль. Это неплохой рынок, это достаточно серьезная возможность обставить персов и нам в очередной раз на ногу наступить. И надо сказать, что у Турции здесь, к примеру, есть очень хороший опыт общения с балканскими государствами, где тоже когда-то были тяжелейшие геополитические и исторические отношения. Однако турки сейчас наладили механизмы, которые позволяют им переписать историю. С Арменией будет сложнее, но кто же знает армянское руководство. После того, как проходила Вторая Карабахская война, мы удивительных вещей услышали от Пашиняна. И так много удивительных вещей за последние
годы сказала и сделала американское посольство в Армении, что тут уже можно говорить о чем угодно. Так что большая игра в Закавказье только-только начинается. Բարեւ ժողովուրդ ջան, ես այսօր ուզում եմ ձեր հետ կիսվել մի շատ ցավոտ թեմայի մասին, որի հետ մենք գրեթե ամեն օր ցավոք սրտի առնչվում ենք։ Ես ուզում եմ խոսել Երևանի բժշկական կենտրոնի մասին և խոսքս ուղղել նրա սեփականատեր Քուշքյանին։ Ուրեմն ես պատմեմ մի դեպքի մասին, որի հետ անձամբ առնչվել եմ մոտ օրերս։ Հիվանդին ընդունում են շտաբուգրության մեքենայով, միջև չեկերը չմուծել էt հիվանդին բուժողություն ցույց են տալիս։ Հաջորդը, մենք հիվանդին պարկացրեցինք վճարովի պալատ, և ընդեղի օրենքը, եթե 3 օրը անցնում է բուժման, դու պետք է նաև մուծես եւս 150 000 դրամ, ինչի համար ոչ մեկս չենք իմանում։ Բայց ասեմ, որ այդ 3 օրվա ընթացքում մենք ամեն ինչի համար վճարել ենք, անգամ զուգարանի թղթի։ Ուղղակի Քուշքյանը երևի ուրիշ փող քերելու ձև չգիտի։ 3 օրից ընդամենը անցել է 10 րոպե եւ մենք ստիպում ենք որ 150 000 դրամ վճարենք։ Ես մտածել եմ Երևանի բժշկական կենտրոնի փոխտնօրեն էկոնոմիկայի գծով անունը չեմ ասի։ Ինքը մեզ ճակերտների մեջ նվեր արել 50 000 դրամ, ասելով գնա 100 000 դրամ ուզի։ Եվ լսի Քուշքյան, անձամբ քեզ եմ ասում, այդ 100 000 դրամը, որ ես ուզել եմ, փոխանցես ցանկացած զոհված զինվորին տանիքին կամ վիրավոր զինվորին, եւ զանգեք ինձ, ես կամ այդ չեքը տեսնեմ։ Ժողովուրդ ջան, բոլորս գիտենք, միչեվ վատը չլինի, լավը չի գնահատվի։ Ես մեկ անգամ խոսացել եմ Best Life բժշկական կենտրոնի մասին, անհամեմատելի հիվանդանոցներ են, անհամեմատելի ուղակի։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Best Life բժշկական կենտրոնի ողջ անձնակազմի, և շեշտեմ, որ իրոք անհամեմատելի հիվանդանոցներ են։ Քուշքյան ամոթա մարդ եղեք, ու ես սպասում եմ ձեր զանգին, որ գամ չեքը տեսնեմ։ Այդ 100 000 դրամը անբացատրելի, ուղղակի չգիտեմ, խի ինձից վերցրել եք, ու մենակ ինձի չէ, ծաղից վերցնում եք, ուղղակի մարդիկ երևի ճարահատված տալիս են ձեզ։ Թե գիտեք վճարովի պալատում պարկում են մարդիկ, փող ունեն, ինչ ասեք, պտի բազելով գնան անեն։ Կիրակի օրը գայիք, դուրս գրեիք, որ այդ թեման չբացվեր։ Ես սպասում եմ ձեր զանգին, որ գամ այդ չեքը տեսնեմ, կամ զոհված զինվորի ընտանիքին եք փոխանցում, կամ վիրավոր զինվորի ընտանիքին։ Ես հասկանում եմ, որ այդ փողը ձեր համար կոպեկ է, կարող է մի հատ մատուցողի չայվոյա, դա կապ չունի։ Սպասում եմ ձեր զանգին։ Ժողովուրդ ջան, տարածեք շատ շնորհակալություն։